Օրվա լրահոսի ամփոփման ֆորտուն ամառզայինի եթերում մոր լրակ լրատվականն է, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորում անցկացվել համակարգային շաբաթօրյակ քաղաքապետարանը մաքրման աշխատանքների համար տրամադրել է ավելի քան 1 տասնյակ միավոր տեխնիկա։ Շաբաթօրյակի մասնակցության ու աշխատանքների ընթացքի մասին է առաջարկվող տեսանյութը։ Վանաձորում շաբաթօրյակի աշխատանքները սկսվեցին վաղ առավոտից, նախ աշխատանքի բաժանում կատարվեց, ապա անցան գործի։ Քաղաքի Սայատնովայի անվան Քիմ գործարանի եւ Դիմաց թաղամասի երիտասարդական այգիներում, քաղաքի փողոցներում ու բուրակներում կատարվեցին չոր տերևներից մաքրման ու աղբի հեռացման աշխատանքներ։ Աշխատանքներն իրականացվում էին Վանաձորի քաղաքապետարանի ենթակայության հիմնարկների, ինչպես նաեւ իրավապահ մարմինների աշխատակիցների կողմից։ Շաբաթօրյակի ներ միացել նաեւ Լոռու մարզպետ Արթուր Նոբանդյանն ու մարզպետարանի աշխատակազմը։ Մարզի ղեկավար աշխատանքներին մասնակցեց ու կարևորեց նշելով, որ դա յուրաքանչյուրիս բարձքն է և պետք է ոչ միայն մաքրել, այլ նաև բարեկարգել ու մաքուր պահել շրջակա միջավայրը։ Մարզպետարանը աշխատակազմի հետ միասին ոչնչով չի տարբերվում մեր մարզի մնացած կառույցներից, եթե բոլոր կառույցները մասնակցում են, ապա պետք է ամենաօրինակելի մասնակիցը այս պարագայում մարզպետարանը լինի և համայնքապետարանները, և դրա համար մենք ամեն տարի վերցնում ենք մի տարածք և փորձում ենք այդ տարածքը բարեկարգենք, մաքրենք, աղբի եւ այլն։ Սա շատ կարևոր է մեզ համար, որ մենք նաև օրինակ ծառայենք մեր աշխատանքով նաև համայնքի մնացած բնակիչներին։ Իմ կոչը յուրաքանչյուր շաբաթօրյակից առաջ, որպեսզի բոլորը ակտիվ մասնակցեն մեր համայնքների համար այս կարևոր պրոցեսի մեջ, որովհետև պետք է անկես լինել և ասել, որ մենք վերջին տարիներին մի փոքր փնթիացել ենք և վստահ եմ, որ այս տարածքը, որ հիմա դուք տեսնում եք, որևէ մեկը դրսից չի աղտոտե։ Մենք ինքներս աղտոտել ենք և մենք պարտավոր ենք մենք ինքներս էլ մեր աղտոտածը մաքրենք։ Ի վերջո յուրաքանչյուրիս համար էլ հաճելի է, երբ որ դրսից կամ կապ չունի ներսից որևէ մեկի հետ քայլում ես, դու քայլում ես մաքուր փողոցով, դու քայլում ես բարեկարգ փողոցով, բարեկարգված մաքուր այգիներով։ Սա ամենակարևոր խնդիրն է, որ մենք մեր բնակիչների հետ պետք է կարողանանք կարգավորենք և հնարավորություն չտանք, որպեսզի որևէ մեկը աղտոտի մեր մաքրած տարածքները։ Ընդհանրապես շաբաթօրյակները պետք է լինեն ոչ թե ամենտարյա, այլ ամենօրյա, որպես քաղաքացի ես կոնկրետ գտնում եմ, որ ամենօր քաղաքացիները պետք է մաքուր պահեն իրենց քաղաքը և համարեն դա շաբաթօրյակ։ Ու բնականաբար կան քաղաքում տարածքներ, որոնք բավականին երկար ժամանակ անխնամ են մնում և շաբաթօրյակներին մարզպետարանը ընդհանրապես փորձում է այդ տարածքները մաքրել և ինչու չէ օրինակ ծառայել նաև քաղաքացիներին։ Որպես օրինակ երիտասարդներին, մեր քաղաքը ցավոք սրտի այսօր աղբի մեջ կորչում է և դրա 90% մեղքը ընկնում է ազգաբնակչության վրա։ Խոսելով մաքուր Հայաստան ու մաքուր Վանաձոր ստեղծելու անհրաժեշտության մասին, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը հատկապես ընդգծեց ավանդույթի և շաբաթօրյակի մշակույթ ձևավորելու մասին։ Նշեց նաև, որ լավագույն մասնակցություն ցուցաբերած հիմնարկներն արժանանալու են հատուկ ուշադրության քաղաքապետարանի և մարզպետարանի կողմից։ Ակտիվությունը նկատելի էր, նույնիսկ Բակերում հիմա քաղաքում շրջում էի, ում ինչ տեխնիկական միջոց պետք էր, հնարավորինս ցանկանում ենք հասցնենք։ Բնակչության մեջ պիտի արմատավորվի մի բան, որ ամենամեծ քաղաքի պահապանը ոչ թե աղբահանող կազմակերպությունները կամ սարմակրումով զբաղվող կազմակերպությունները, այլ մեր ցանկացած բնակիչ, սկսած չգիտեմ քաղաքապետից ու ամենանորմալ վանաձորցով, այնպես որ դա պիտի դառնա ավանդույթ, մանավանդ որ վարչապետներ մեկնարկ է տվել մի նախաձեռնության, իհարկե պայմանավորվածություն չկար, որ մեր շաբաթօրյակ ավելի շուտ ենք հայտարարել, կարծում եմ, որ մաքուր Հայաստանը պիտի նաև մասնավորեցնենք, դարձնենք մաքուր Վանաձոր, մաքուր Լոռի ու այդպես շարունակ, որովհետև ամենամեծ խնդիրը, կարծում եմ, հենց ժողովրդի մեջ է, մեր մեջ է, որ ամենքս մեր առօրյա քայլերում աշխատենք շրջակա միջավայրը քիչ աղտոտենք ու նաև հետո, երբ որ մենք բոլորս չաղտոտենք, սկսենք շատ պահանջելը նաև դրանով զբաղվող կազմակերպություններից։ Հիմնականում փորձել եմ օգնողի դերում լինել, քանի որ ծանր աշխատանքներ տղամարդիկ էին կատարում, բայց կարծում եմ արդյունավետ աշխատանք են կատարել։ Կոչ կանեմ յուրաքանչյուր քաղաքացու, ինչպես իրենց տանն է վերաբերում, այնպես է քաղաքին վերաբերվեն և հատկապես փորձեն աղբթապես սահմանված վայրում, որպեսզի քաղաքը լինի ավելի պաշտպան տեսքի։
Այսօր աշխարհում նշվում է երկիր մոլորակի օրը եւ խրախուսվում է էկոհամակարգերի եւ շրջակա միջավայրի պահպանությունը։ Այն հարցին, թե արդյոք շաբաթօրյակի օրվա ընտրությունը կապված է տոնի հետ, Մամիկոն Ասլանյանը պատասխանեց հետեւյալ կերպ. Facebook-յան օկտատերից մեկը կապել էր նաև Լենինյան շաբաթօրյակի հետ նախորդ տասնամյակների, ամեն դեպքում ինչ աշխատանքի հետ կարող է ասոցացվել, կապենք, ինչ է պահպանության, ինչ է մաքրության հետ կարելի ասոցացնել, կարող ենք կապել դրա հետ, միայն թե աշխատանքները լավ ընթանան։ Վանաձորի այգիներում եւ իրավապահ մարմինների սպասարկման վարչական տարածքներում մաքրման աշխատանքներ էին իրականացնում նաեւ ոստիկանության աշխատակիցները։ Մենք այսօր շաբաթօրյակը սկսել ենք ոստիկանության Լոռու մարզային վարչության եւ ենթակա բաժինների տարածքներից զբոսայգիներն ենք մաքրելու այսօր, եթե հասցնենք, նաեւ նախատեսել ենք զովասների հուշարձան այցելություն կատարել եւ այնտեղ նույնպես իրականացնել մաքրման աշխատանքներ։ Մաքուր հասարակություն ձևավորելու գործում ոչ պակաս կարևոր է կրթական հաստատություններում այս մշակույթի ձևավորումը։ Վանաձորի մի շարք դպրոցների սաներ ոգևորությամբ էին մասնակցում նախաձեռնությանը, մաքրում էին իրենց դպրոցների տարածքն ու բակը։ Ես շատ եմ կարևորում դպրոցական շաբաթօրյակները, քանի որ եթե մեկ ավել տարի չալեք այդ շաբաթօրյակները, ապա մեր օդը կկախտոտվի։ Բոլորն էլ մասնակցում են ոգևորությամբ, իրան շատ դուրակալից, որպեսզի քո դպրոցը միշտ շրջապատդ մաքուր լինի ու կարողանաս շուրջդ միշտ մաքուր գնաս քո դպրոցը։ Ամփոփելով շաբաթօրյակի աշխատանքները, համայնքի ղեկավարը դրանք արդյունավետ գնահատեց, նշելով, որ բազմաթիվ շենքերի բակերում աշխատանքները սկսվել են դեռ ուրբաթ օրվանից, իսկ ուտակված աղբը համապատասխան վայր տեղափոխելու համար քաղաքապետարանը բեռնատար մեքենաներ է հատկացրել։ Շաբաթօրյակներ կկազմակերպեն պարբերաբար, իսկ առաջիկայում մեծածավալ ծառատունք է սպասվում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Գուգարանց թեմի ձեռք մեկնիր եղբորոտ նախաձեռնության շրջանակներում վանաձորցի ևս երկու ընտանիք բնակարանամուտ է տոնել։ Սրանք բարեգործական դրամահավաքի արդյունքում ձեռք բերված 12 և 13-րդ բնակարաններն են։ Գոհար Մովսիսյանն է մարամասնում։ Գուգարած թեմի կողմից իրականացվող ձեռք մեկնիր եղբորդ բարեգործական նախաձեռնության շրջանակում օշնվեց արդեն 12-րդ բնակարանը։ Մկրտչյանների 6 հոգուց բաղկացած ընտանիքը 28 տարի ապրել է Վանաձորի Լենինգրադյան տնակային ավանում գտնվող Թիթեղապատ տնակում։ Այսօր արդեն տնակից միայն հուշեր են մնացել, իսկ մկրտչյանները տեղափոխվել Քարաշեն բնակարան։ Ձերք մեկնիր եղբորդ նախաձեռնության շրջանակում ձեռք բերված 12-րդ բնակարանը կնվել և վերանորոգվել է Լոս Անջելեսաբնակ ամուսինների բարերարության շնորհիվ։ Առաջնորդվելով «Ապրեցնենք հային, որ ապրի Հայաստանը» կարգախոսով, Գուգարած թեմի առաջնորդարանը իսկական տոն պարգևեց մկրտչյաններին, իսկ սեփականության վկայականը հանձնվեց ընտանիքի 3 փոքրիկներին։ «Մենք պետք է կերտենք այս երեխաների ներկան, որպեսզի նրանք էլ կերտեն մեր վաղվա օրը», ասում է թեմակալ առաջնորդը։ Սեփականատերը դառնում են այս բնակարանի այս փոքրիկ երեխաները, իրենց անունով է, ամբողջությամբ։ Պատասխանատվությունը նաև իրենց վրա է, որ այստեղ իրենք հոգատարությամբ ապրեն, միմյանց նկատմամբ և իրենց շրջապատի նկատմամբ և մեր երկրի նկատմամբ։ Եվ ուզում եմ, որ այս երեխաները առողջ պայմաններում մեծանան։ Եվ ես, օգտվելով այս առիթից, շնորհակալություն եմ հայտնում Լոս Անջելեսաբնակ, Սամվել և Ազնիվ Կարայ ընտանիքին, ովքեր հովանավորեցին այս տունը և վերանորոգվեց նաև այս տունը և ավասի իր դռները բացեց, այսօր կատարեցին տնօրհնյաց արարողությունը։ Աստված օրհնի ու պահպանի թե բարերարներին, թե բարերարությունը ստացող այս ընտանիքին, թե ոչ այն ժողովրդին, ովքեր մտածում են մշտապես մեր մայր հայրենիքի մասին։ Շատ շնորհակալություն ձեր աջակցության համար, որ գումարը տրամադրեցիք մեր սրբազանը, սրբազանի կողմից ձեզ էլ շատ շնորհակալ, որ աջակցեցիք, եթե դուք չլինեիք, ես էլի կմնայի, ոչ թե 28 տարի, այլ ավելի շատ էի հասնանալու։ Հյուրերը նախ բաժակ բարձրացրին օջախի շենացման ու երկրի խաղաղության համար։
հյուրընկալողներն էլ վստահ են։ Աստծո օրհնությունն է բերվել իրենց բնակարան, այս փոքրիկները հայրենիքին արժանի զավակներ են լինելու։ Աստծո օրհնությամբ լցվեց նաև Մարկարյանների բնակարանը, 15 տարի տնակում ապրելուց հետո ձեռք մեկն իր եղբորդ նախաձեռնության շնորհիվ իրականություն դարձավ եւս մեկ ընտանիքի երազանք։ Նկարագրելի շատ ուրախացել ենք, շատ էլ երևի չենք պատկերացնեմ, շատ տեղեր ենք դիմել, ամեն տեղ ենք դիմել, բայց ոչ մի օգնություն, ոչ մի բան, բայց սա անակնկալ էր մեզ համար, մեծ, շատ մեծ։ Ձերք մեկն իր եղբորդ ծրագիրը մեկնարկել է 2014 թվականին։ Սկսվելով Մարս կենտրոնից, նախաձեռնությունն այսօր արդեն ընդլայնել է աշխարհագրությունը, ներառելով գուգարած թեմի ողջ տարածքը։ Նախաձեռնության շնորհիվ Մարսում 13 ընտանիք արդեն սեփական տանիք ունի։ Այժմ մենք գտնում ենք 13-րդ բնակարանը, ինչպես գիտեք, 11, 12, 13-րդ բնակարանները քնվեց Լոս Անջելեսա բնակ մեր հայրենագիտների ֆինանսավորմամբ։ Այնտեղ մեծ աջակցություն ցուցաբերեց նաև հայրենիք միությունը, եւ այստեղից ուզում եմ նաև ոչ միայն բարերարներին անհատապես, այլև հայրենիք միության ոչ աշխատակազմին, հոգաբարձուների խորհրդին եւ համագիրներին, ովքեր նույնպես լծված են այս գործին։ Փառք Աստծո, որ աստիճանաբար քայլ առ քայլ մենք իրականացնում ենք աստվածաճաճ նման մի ծրագիր հաջողությամբ, եւ սակայն պետք է ասեմ, որ ծրագիրը ուզում ենք շարունակվի, չենք ուզում, որ այստեղ կանգնի, եւ քանի դեռ մենք հետապնդում ենք ամենակարևոր միտքը, գաղափարը, որ ապրեսնենք հային, որ ապրի Հայաստանը, ուստի մենք պետք է հանուն հայ մարդու, հանուն վաղվա Հայաստանի ձեռք մեկնենք մեր եղբայրներին, նրանք որտեղ էլ լինեն աշխարհի որ ծայրում էլ լինեն, առավել եւս Հայաստանում, ովքեր ապրում են եւ վատթարագույն պայմաններում են կենցաղավարում, պետք է նրանց օգնենք, աջակցենք, զորացնենք, որ զորանա Հայաստանը։ Եվ ակնկալում եմ եւ ենթադրում եմ, որ ծրագիրը դեռ շատ շարունակություն պետք ունենա։ Մենք այս պայթրության մինչև 17-րդ բնակարանի ֆինանսավորման խոստումները ունենք կոնը։ Պետք է օգնեն եւ պետք է մենք կարողանանք փուլ առ փուլ տնագաբնակ մեր հայրենագիտներին հանել տնակներից եւ արժանավայել պայմաններում իրենց բնակեցնել։ Սա երևի թե եզակի ծրագրերից է, որ ուղղված է հայ ազգի վերականգնմանը, արժանապատվության վերականգնմանը, ինքնության վերականգնմանը։ Մենք կողքից գնում ենք Սրբազանի, ընդամենը նա մեզ տեղյակ է պահում, թե ու մենք աջակցելու եւ այստեղ ենք քննարկումը գնում իր կապերի, իր ընկերների միջոցով, իր ընկերների շնորհիվ ինքը հայթայթում է եւ շատ նվիրումով աշխատում է այս ուղղությամբ։ Չկա մի ընտանիք, որ մտնեք, չտեսնեք, թե ինչպես են երեխաների աչքերը փայլում։ Ձերք մեկն իր եղբորդ բարեգործական նախաձեռնությունը շարունակություն կունենա, իսկ առաջիկայում արդեն իսկ բնակարաններ ստացած բազմազավակ ընտանիքների երեխաները մկրտության կարժանանան։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Մարզի համայնքներում շարունակվում են հնգամիազարգացման ծրագրերի քննարկումներն ու դրանցում հնարավոր լրացումները։ Լոռու մարզպետի հանձնարարականով փող մարզպետներն ըստ տարածաշրջանների այցելում են համայնքներ, տեղում բնակիչների ու համայնքների ղեկավարների հետ եւս մեկ անգամ քննարկում ծրագրերը, որից հետո առաջարկները ներառվում են զարգացման ծրագրերում։ Փող մարզպետ Իգրան Բադոյանը եղել է Ստեփանավանի եւ Տաշիրի տարածաշրջաններում։ Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը։ Վարչապետ Կարեն Կարապետյանի լոռի կատարած այս ընթացքում որոշ համայնքների ղեկավարներ ու բնակիչներ վարչապետին դիմել են տարբեր հարցերով, որոնց մի մասը, ինչպես պարզվում են, գրկված չէ համայնքների զարգացման հնգամիածրագրերում։ Այս իսկ պատճառով համայնքներին հնարավորություն է տրվել լրացումներ կատարելու համայնքի զարգացման ծրագրերում։ Լոռու մարզպետի հանձնարարականով ըստ տարածաշրջանների փող մարզպետներն այցելում են համայնքներ, տեղում բնակիչների ու համայնքների ղեկավարների հետ եւս մեկ անգամ քննարկում ծրագրերը, որից հետո արդեն դրանք ներառվում են զարգացման ծրագրերում։ Լոռու փողմարզպետ Տիգրան Բադոյանը հանդիպումներ ունեցավ մարզի մի շարք համայնքներում։ Անցած շաբաթվանից այցելել ենք Ստեփանավան համայնք, Ստեփանավանի տարածաշրջանի մի շարք համայնքներ, Լեջան, Ագարակ, Կուրթան, Դյուլաքարակ համայնքները, որտեղ համայնքի բնակիչները եւ ավականին ակտիվ մասնակցություն ցուցաբերեցին այդ քննարկմանը եւ նրանց կողմից ներկայացվող և դիտարկումները, և կոնկրետ ծրագրերը, և նախանշվող այս կամ այն խնդիրները
մենք հաշվի առնելով արձանագրել ենք, եւ համայնքի ղեկավարը ավականոյդ միասին քննարկելով եւ վերջնական տեսքի բերելով այդ ծրագրերը ներկայացնում է հաստատման։ Նմանատիպ քննարկում հանդիպումներ անց են կացվել նաև Տաշիր համայնքում, նաև վերջինիս տարածաշրջանի Լեռնանցք, Սառչապետ, Մեծավան համայնքներում, որտեղ նույնպես արդեն իսկ ընդգրկված ծրագրերը ներկայացվել են հանրությանը։ Մենք իբրև տարածքային կառավարման մարմիններ, մարմինների ներկայացուցիչներ, մեր դիտարկումներն ու մոտեցումներն ենք ներկայացնում, ականջալուր ենք լինում համայնքի բնակիչներին, ինչպես նաև ավականո այն անդամներին, որոնք կոնկրետ մասնակցություն են ցուցաբերում այդ ծրագրի ձևակերպմանը, եւ փորձում ենք լրամշակելու, վերանայելու, լրացնելու։ Կան համայնքներ, որտեղ արդեն իսկ հաստատված հնգամյա ծրագրերը չեն փոփոխվում եւ թողնվում է ուրեմն հաստատուն այն տեսքով, ինչպիսին որ եղել է։ Այս ուրեմն շրջայցի շրջանակներում Լոռու մարզպետի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի անմիջական հանձնարարության արդյունքում մենք եւս մեկ անգամ քննարկման ենք ներկայացել, ուրեմն եղած արդեն ծրագրերը, եւ փորձում ենք մեզ համար հասկանալի դարձնել, որ այդ փաստաթուղթը, որը կոչվում է հնգամյա զարգացման ծրագիր, դա ինչ-որ սիրուն ձևակերպված փաստաթուղթ է, բարի ցանկությունների փաստաթուղթ է, թե ուղակի շարադրված միտք է։ Մենք փորձում ենք այդ ամեն ինչը վերանայելով բերել ռեալ իրատեսական ժամանակակից պահանջներին համահունչ ծրագրային տեսք։ Մարզպետի հանձնարարականով փոխմարզպետները հաճախ ունենում են հանդիպումներ համայնքապետերի, ավականիների հետ հստակ ձևակերպված օրակարգային հարցերով։ Հարցերի գլխավոր կետում նաև սեփական եկամուտների հավաքագրման գործընթացն է, այս անգամ ևս անդրադարձ կատարվեց դրան։ Դրանք են հողի հարկը, գույքի հարկը, հողի գույքի վարձակալությունը, պետական եւ տեղական տուրքերը։ Մենք սահմանված ժամանակացույցով տարվա կտրվածքով ըստ սահմանված պլանի նախապես համայնքի կողմից մենք հետևողական աշխատանք ենք իրականացնում, որպեսզի համայնքներում սեփական եկամուտների կատարման գործընթացը լինի 100 եւ ավել տոկոսի սահմաններով։ Եվ ի վերջո մեզ համար առաջնային գնահատման ուրեմն գործոն է համայնքի ղեկավարի եւ ավականո աշխատանքի առումով, դա սեփական եկամուտների կատարման գործընթացի արդյունավետ իրականացնում է։ Հանդիպումներին քննարկվեցին նաև շապատորիակներին ակտիվ մասնակցության հարցերը, անդրադարձ կատարվեց նաև համայնքներում գործող սոցիալական հանձնաժողովների աշխատանքին։ Փոխմարզպետի հավաստմամբ նման հանդիպումներին բնակիչներից են հենց տեղեկանում տարբեր խնդիրների, բացթողումների մասին, որոնք էլ դառնում են մարզպետարանի քննարկման օրակարգային հարցերը, հնարավորինս արագ լուծում տալու նպատակով։ Անետ Գապետյան, Հարութ Յոզելյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սմարտ մարզի Գարգար համայնքում Լույս հիմնադրամը հերթական ծրագիրն է իրականացրել։ Թվանշային Հայաստան ծրագրի մեկնարկնած դարարող միջոցառմանը ներկայան եղել Լոռու մարզպետարանի թիմ և կրթության, մշակույթի և սպորտի վարչության ներկայացուցիչները։ Իմ գործընկերն է պատմում։ Մարիանա Մուրադյանը ծննդավայր Գարգարը զբոսաշրջության լավագույն կենտրոններից մեկն է համարում։ Համոզվածը իր գյուղը հանրապետությունում առաջատարներից է, ինքն ու իր դասընկերներից շատերն էլ ուզում են ծրագրավորող դառնալ, նպատակը նորագույն տեխնոլոգիաների միջոցով ավելի ներկայանալի ու ճանաչելի լինելն է։ Համայնքին այնպես կզարգացնենք, որ ինքը ոչ թե ունենա ինչ-որ արդյունաբերական գյուղատնտեսական, այլ նաև տուրիստային առումով հետաքրքիր լուծումներ, քանի որ մենք այս ամեն ինչով արմթաբերի միջոցով պատմում ենք աշխարհին Գարգարի մասին, և հուսով եմ, որ հյուրերը շատ կլինեն Գարգարում։ Հիմա մենք աշխարհին ներկայացնում ենք Գարգարի մասին, բայց քանի որ Գարգարը գտնվում է Հայաստանում, Հայաստանը իր հերթին նույնպես ունենա մեծ զարգացում։ Զարգացնենք Հայաստանը միասին։ Ծրագիրը նպատակ ունի համայնքների բնակիչներին ներկայացնել տեխնոլոգիական նոր հնարավորությունները, գործիքներն ու հուշել, թե ինչպես կարելի է կիրառել կյանքի բոլոր ոլորտներում։ Ու հենց այսպես արդեն 6 տարի շարունակ Լույսի կրթաթոշակառուները համայնքային զարգացման նախագծեր են իրականացնում Լոռու մարզի Գարգար համայնքում։ Thank you.
Հիմնադրամը նախաձեռնեց Թվանշային Հայաստան ծրագիրը, որն ուղղված է համայնքներում տեղեկատվական կրթության ու տնտեսության զարգացնելուն։ Այս նպատակով դպրոցականներին տրամադրվել են համակարգիչներ։ Ծրագրին միացրել է նաև քվանտվարժարանն ու ծրագրավորման դասընթաց անցկացրել աշակերտների և ուսուցիչների համար։ Սմարտ մարզուղի բռնած մարզում նմանատիպ միջոցառումները կարևորվում են հատկապես մարզպետարանի հանձինս մարզի ղեկավարի կողմից։ Թվանշային Հայաստան ծրագրի մեկնարկն ազդարող միջոցառմանը ներկա են նաև Լոռու մարզպետարանի ներկայացուցիչները։ Լոռու մարզի համաչափ զարգացում ապահովելու նպատակով Սմարտ դասարաններ, կենտրոններ և լսարաններ բացվել և բացվում են, ինչպես մարզի գյուղական համայնքներում, այնպես էլ քաղաքային համայնքներում, Լոռու մարզում համաչափ զարգացում ապահովելու նպատակով։ Եվ սա հնարավորություն կտա, որպեսզի կրթության համակարգում իրականացվի որակյալ կրթություն, և մենք ունենանք շուկայի պահանջներին համապատասխան կրթված սերունդ, որոնք և հետագայում ներդրում ունենալով կնպաստեն, որպեսզի մարզում զարգացումը ավելի առաջընթաց տեմպերով իրականացվի։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր աջակից կողմերին, տվյալ դեպքում լույս հիմնադրամին, ովքեր իրենց ներդրումն ունեցան Սմարտ մարզի հայտարարած Սմարտ դասասենյակների բացման և ԴՀՏ ոլորտի զարգացման ուղղությամբ։ Միջոցառման ավարտին էլ աշակերտները ներկայացրին իրենց կատարած աշխատանքներն ու ձեռք բերած գիտելիքներից խոսեցին։ Լույսներ խոստացավ չուշացող հանդիպում։ Մարզպետարանն էլ պատրաստակամություն ցանկացած առողջ ծրագրի աջակցությանը։ Անետ Կարապետյան, Համլետ Պապայնյան, Մոլորակ, Գարգար։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այս քանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև վաղվա սպասվող եղանակային կախատեսումներին Էռն Անտոնյանի մեկնաբանությամբ։ Իսկ ես ձեզ հաջելի կիրակի եմ մաղթում, ցտեսություն և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Evaden ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 23-ի երեկոյան ժամերին 24-ի գիշերը և առավոտյան շրջանների զգալի մասում, 24-ի ցերեկը Վայոց ձորում, Սյունիքում և Արցախում, 25-ին Լոռիում, Տավուշում և Սյունիքում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, 26-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հրաֆարեմության շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 24-ից 26-ը կնվազի 6-ից 8, 27-ին կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 4 ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն, հնարավոր է անպամացություն։ Ալավերդիում գիշերը սպասվում է 6 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգրանցի 16 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 6 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն, քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կդիտվի 9 ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, օրվա ընթացքը խոստանում է լինել առանց տեղումների։ Մայիս կենտրոնում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան տաք, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 22 աստիճան տաքություն։ Վանաձորում ևս ջերմ առանց տեղումների եղանակ են կանխատեսել օդերևութաբանները։ Երևանում ապրիլի 23-ի երեկոյան ժամերին 24-ի գիշերը և առավոտյան սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, 24-ի ցերեկը 25-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 23-ից 24-ը սպասվում է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։